Ստացար, լավնա իրականության ապտակը։ Ու մի ասա, որ դու կապչուն ես, որ այդ դու չես ավիրել եղածը և քամուն տվել կյանքի գնով է այդ բերածը։ Ոչ, հենց դու ես լիբերալ սրիկայական լորոներականջների ինքնամուրաց կայլել, անհայրենիք ոչնչությունների հետևից ու նրանց գահին նստեցրել։ Դու ես աստվածացրել ինքնակոչ փրկչին, և այսօր արյան մեջ խեղդված ու թշնամուն ստորաբար հանձնված հայրենիքդ, քո անվերադարձ հեռացած եղբայրներդ և մահամերձ խիղճդ հարցնում են քեզ. Հը, լավ է ամեն ինչ, բա դու գետինը չես մտնում, էլ ինչ պիտի կատարվի և ում տունը պիտի ավերվի ու այրվի, որ դու ուշքի գաս։ Առ մի հատել, ինչ, չէիր ուզում, ատենց ստացվեց, միշտ ինչ էիր ուզում, որ դեպիլն ու սուտասանը քոկյանքը դրախտի վերացեն, որ գրպաններդ լսնեն իմ փրկեզնից թալանված փողերով, որ բանակից խուսապես բայց կրվում հաղթենք, բայց այդպես չի լինում, և դու հիմա դատար գրպաններով հայրենիքդ կորցրած, ստորացված, անբան դասալիք ես, գոհ ես արածիցդ։ Մեղավոր մի փնտրիր, հենց դու ես տրորել քո կյանքը և քո երկիրը, դու և հազարավոր քո նմանները, տուգանքներ չվճարող վարորդները, գործը գլխարադանող բանվորները, կովրա դեղեր ծախող բժիշկները, իրար խապող առևտրականները, իշխանական հետանցքը մտնող մտավորականները, դու ես դավաճանել ինքդ քեզ, հենց այն պահին, երբ որոշեցիր, որ սա կարող է երկիր կառավարել։ Դու լուր դիտում էիր, թե ոնց են ապաղծում քո սրբությունները, ընտանիքը, պատմությունը, հերոսներին, քո ինքնությունը, և վերջում տեսար, թե ինչպես է նաև ծախում քեզ և քո հայրենիքը։ Դե հիմա գնա և ներողություն խնդրիր քո արյուն թափած նախնիներից, որոնցից դու երկիր էիր ստացել, և քո թոռներից, որոնք արդեն քեզնից բան չեն ժառանգում։ Դու փորձիր հիշել, թե որտեղ ես թաղել խիղճդ, ուր ես դեմ նետել ուղեղդ և որ պահին Արարատը սրտիցդ հանեցիր ու հաշտվեցիր նրան սահմանից այն կողմ տեսնելու հետ։ Դու համաձայնվեցիր հայրենիքդ փոխանակել լափի ու հպարտ ինքնահիացմունքի հետ, և հիմա չունես ոչ լապ, ոչ արժանապատվություն, ոչ էլ հայրենիք։ Գնա և մտածիր, ինչպես վերադառնալ Արցախ և Նախիջևան, Արարատ և Անի, Վան և Սասուն։ Մտածիր, ինչպես ապրել ոգով, այլ ոչ դուխով, սերով, այլ ոչ հպարտ։ Մտածիր, ինչպես ընտրազանգվածից դառնալ ազգ, բայց մինչ այդ ազատվիր դավաճան առնետներից։ Մաքրիր երկիրդ, վերացրու կեղտը կյանքիցդ ու մտքերիցդ, և միգուցե կյանքը հնարավոր լինի շարունակել նոր մաքուր էջից։